Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Դուք միացել եք 21 TV-ին եւ դիտում եք Օրեդ բարի հաղորդումը։ Ես եւ Լիան պատրաստվում ենք ձեզ փոխանցել դրական էմոցիաներ, որովհետեւ այսօրվա մեր հյուրը լինելու է շատ հետաքրքիր անձնավորություն, ում դուք սիրում եք։ Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ։ Վստահ եմ, որ շատ բարձր տրամադրությամբ արթնացել եք, շատ ճիշտ ժամանակին միացել եք մեզ եւ պատրաստվում եք մեզ հետ սկսել օրը, վայելել մեր եթերը եւ հետո շարունակել այն։ Արսեն, իսկ դու գիտեիր, որ երբ մարդ ժպտում է, ուրախ է լինում, աշխատում է նրա դեմքի 17 մկանները։ Իսկ եթե դու տխրում ես եւ արտահայտում ես տխրություն քո դեմքի վրա, աշխատում է 43 մկանը։ Հիմա ինչ ես առաջարկում։ Չէ, ես չգիտեի դա, ես էլ նոր վերջերս իմացա ու հետաքրքիր է։ Ինձ ո՞րն է ձեռն դու։ Աշխատեցնել 17 մկանը, թե 43։ Եթե 43 մկանը հավասարաչափ աշխատացնեմ, հնարավոր է, որ ես շուտ ծերանամ, հա։ Այո, կնճիռներ շուտ կառաջանան քո դեմքի վրա։ Հավանաբար ինձ ծեր չի տալիս, որ ես տխրեմ եւ իմ դեմքի հայտնվի տխրություն եւ տխուր էմոցիաներ։ Այո, եւ բացի մկաներից տխրելու դեպքում նաեւ քո նյարդային համակարգը կարող է քայքայվել, քո ամբողջ առողջական համակարգը կարող է քայքայվել։ Իսկ ժպտալու եւ ուրախանալու պարագայում ճիշտ հակառակն է, առաջանում են երջանկության հորմոնները։ Շատ զարմանալի է, բայց այսօր շատ բարձր տրամադրությամբ ենք իսկապես արթնացել, լի էներգիայով, երևի թե դա կախված է նրանից, որ քունը տեղն է, եղանակը լավն է, աշխատանքը սիրով ենք կատարում եւ հաճելի մարդկանց ենք միշտ հանդիպում մեր տաղավարում։ Բայց սիրելի հեռուստադիտողներ, խնդրում եմ չմոռանաք ամենակարևորի մասին։ Չմոռանաք մեր էլեկտրոնային հասցեին, Facebook-ին կամ Instagram-ին ուղարկել օգտակար խորհուրդներ, հետաքրքիր լայվ խաղեր եւ հետեւել մեզ համացանցերում, նաեւ TikTok-ում եւ թողնել բարի դրական մեկնաբանություններ։ Մենք սպասում ենք ձեր մեկնաբանություններին եւ ուղարկելուն զուգահեռ դուք կարող եք նաեւ կապ հաստատել մեզ հետ։ Օրինակ, ում կուզեք տեսնել մեր եթերում, ով եք ուզում, որ լինի մեր հյուրը, ինչ առաջարկություններ ունեք, գուցե բողոքում եք, որ Լիայի մազերը այսօր հյուսած չեն, կամ ում եք ցանկանաք Լիան վարի օրդ բարի առավոտյան ծրագիրը։ Այո, ես գոհացնում եմ արդյոք, թե ինձ փոխելու ժամանակն է։ Ինչևէ, սիրելի հեռուստադիտողներ, շատ շնորհակալություն, որ միացաք։ Մենք այսքան երկար խոսում ենք, որ դուք հասցնեիք արթնանայիք, սուրճը պատրաստեիք, միացնեիք 21 TV-ին, նստեիք եւ վայելեիք մեզ հետ, որովհետեւ մեր հյուրը արդեն հասել է եւ ես սիրով ներկայացնում եմ նրան։ Այսօրվա մեր հյուրը գեղեցկուհի, երգչուհի եւ մոդել Անուշ Ավակյանն է։ Ողջույն։ Ողջույն, բարի առավոտ։ Ինչպե՞ս եք։ Շատ բարձր է տրամադրությունս, քանի որ ձեզ եմ տեսնում։ Մենք նույնպես շատ ուրախ ենք, որ այսօր մեր հյուրն եք։ Իդեպ, միչև ձեր գալը ես եւ Արսենը քննարկում ենք մի հետաքրքիր փաստ։ Երբ մարդը ժպտում է, աշխատում է նրա դեմքի 17 մկանները, երբ տխրում է, աշխատում է 43-ը։ Հիմա դուք այսօր ուրախ եք, ժպտում եք, թե կա տխրություն։ Ես շատ ուրախ եմ, տրամադրությունը շատ բարձր է եւ ուզում եմ, որ բոլորի տրամադրությունը լինի բարձր։ Եվ դա նշանակում է, որ տխրելու դեպքում մենք ավելի շուտ ենք ծերանալու։ Դրա համար պետք է ժպտանք, որ ավելի երկար եւ առողջ լինենք։ Կարծես թե հասցրել եք հանգստանալ։ Որտեղ եք հանգստացել եւ ինչպես եք ժամանակ գտել։ Իրականում մենք կարող ենք անգամ մեր երկրում մեզ թույլ տալ ունենալ այսպիսի գույն, որովհետեւ բազմաթիվ լողավազաններ կան, բայց չեմ խափի, այո, ճամփորդել եմ գործնական, բայց գույնս դրա հետ կապ չունի, որովհետև երկու օրով եմ ճամփորդել։ Բնականից թուխ մաշկ ունեք։ Այդքան էլ թուխ մաշկ չունեմ, ուղղակի այսպես է ստացվել, որ այնքան գնացի լողավազան, որ կարեցա հասնեմ այս գույնին։ Կարելի է ասել, որ հրաշալի օգտագործել եք ամառվա օրերը եւ երբ մոտենաշունը կարող եք ասել, շատ լավ եմ անցկացրել ամառը, հասցրել եմ, այո։ Անկախ զբաղվածության աստիճանից, որքան է մարդ զբաղված, պիտի կարողանա նաև ժամանակ տրամադրել։ Իհարկե, գոնե 2 ժամ, գոնե 2 ժամ կարող ես քեզ թույլ տալ օրը։ Ես ինձ եմ խորհուրդ տալիս, էլի պիտի ժամանակ գտնեմ։ Անուշ ջան, լավ, իսկ եթե անդրադառնանք ձեր գեղեցիկ եւ սլացիկ կազմվածքին, ինչու՞մն է գաղտնիքը։ Քչակեր եք, թե ուղղակի կարողանում եք զսպել կամ մարզվել։ Իրականում այսպեսի բան ասեմ, երբ ես եկա Հայաստան 10 տարի առաջ, ես մի տարվա մեջ նիհարեցի ուղիղ 17 կիլոյով։ Ես չգիտեմ ինչու եւ ոնց դա եղավ։ Օդափոխություն, սննդակարգի փոփոխություն կամ զբաղվածություն։ Այո, միգուցե, երբ ես գնում եմ նույնպես Ռուսաստան, ես կարամ մի շաբաթվա մեջ 5 կիլո ավելացնեմ քաշի մեջ, բայց
Նաև մարզվում եմ, չեմ խափի, բացի այդ հանգիստից ես պարտադիր շաբաթը 2-3 օր անպայման մարզվում եմ։ Այսինքն դուք ապրում եք Ռուսաստանում, մինչև Հայաստան։ Ծնվել եմ Ռուսաստանում, ապրել եմ Ռուսաստանում եւ եկել եմ Հայաստան կոնսերվատորիա։ Հայաստան գալու նպատակը կրթություններ։ Ոչ, իմ հայրս շատ-շատ հայրենասեր է։ Իմ հայրս մեր քաղաքում Ռուսաստանում ստեղծել է հայկական համայնք։ Եվ դեռ այն ժամանակ ինքը տանում էր այնտեղ խաչքարներ, կառուցեց եկեղեցի, ինքը ասեց, երբ դու չափահաս դառնաս, դու պետք է գնաս Հայաստան։ Ասեմ ավելին, կային շատ-շատ-շատ առաջարկներ Ռուսաստանի հետ կապված։ Նիեսինսկի ակադեմիային հրավիրում, որպեսզի սովորեմ, բայց մենք կտրեցինք այս տարբերակը եւ ես չեմ զղջում։ 18 տարեկանից Հայաստանում եք, ընդունվել, ավարտել եք կոնսերվատորիան։ Նաև երկիպետական թատրոնը, զուգահեռ, հա։ Զուգահեռ։ Հիմա դուք զբաղվում եք երգով, երգում եք, այստեղ միայն, թե մինչև այստեղ գալը Ռուսաստանում դուք արդեն սկսել էիք այդ կարիերան։ Քանի որ հայ համայնքը հայրիկը ստեղծել էր, ինքը դրել էր նաև համերգներ բազմաթիվ, իմ մայրս էլ է երգչուհի, քույրիկս էլ է երգչուհի եւ մենք համերգներ էինք տալիս հայերի համար։ Երբ եկանք Հայաստան, արդեն այն ժամանակ մենք քուրիկի հետ ունեինք դուետ, կոչվում էր Էլանա, մեր անուններով էր այդ անունը կապված։ Էլեն եւ Անուշիկ, հա։ Էլիա, Անուշ Ավակյաններ։ Եվ մենք բազմաթիվ տեսահոլովակներ էինք ներկայացնում, հետո փոքրիկ դաթար եղավ, ինձ համար ավելի շուտ էլի դաթար եղավ, ես խմբից դուրս եկա, ինքը մնաց Էլանա որպես արտիստ, ես ուղությունս մի փոքր փոխեցի, համ ոճի մեջ իմ երկարվեստի, համ էլ ուսումս ավարտեցի, շատ բաներ կար, որ մի փոքր դաթարեցի։ Իսկ ինչ փոփոխություն արեցիք, ինչ ոճի մեջ էիք երգում եւ հիմա ինչ ոճի մեջ եք երգում։ Ես ավելի շուտ վերադարձա այն ոճին, որով սկսել էի փոքրուց, ես եկա ժողովրդական ոճի։ Իրականում ես բազմաթիվ ոճերի մեջ եմ երգում եւ իմ հանդիսատեսը դա գիտի, տեսահոլովակներն էլ, երգերն էլ, բոլորը իրար հետ, այսպես ասած, կապ չունեն ընդհանրապես, բայց ավելի հոգեհարազատ է բնականաբար ժողովրդական երգը ինձ համար։ Իսկ ձեր քույրը շարունակեց մնալ Մոսկվայում եւ ստեղծագործել, թե ձեր հետ վերադարձավ հայրենի։ Ինքը շատ-շատ է ճամփորդում Ռուսաստան, գալիս է այստեղ եւ այստեղ էլ ներկայացնում է ավելի ժամանակակից հետաքրքիր երգեր, DJ-ի հետ համագործակցություններ։ Ես սկսեցի համագործակցությունը հայ ամերիկյան Global Arts ընկերության հետ, արդեն 2018-19 թվականից մենք սկսեցինք գործելությունները, մեկ տարվա մեջ մենք ներկայացրեցինք 6 գործ, 6 տեսահոլովակ, որից 4-ը շարաններ էին, եւ 2-ը ժամանակակից ոճի մեջ երգեր էին։ Բավականին սիրվեց, ես շատ ուրախ եմ այդ կապակցությամբ, բայց գիտեք, եղավ կարանտինը, եղավ ցավոք պատերազմը եւ այդ ամենից հետո նոր ես նորից սկսեցի վերադառնալ եւ ներկայացնել նոր երգեր։ Իսկ եթե դուք վերլուծություն եք անում ձեր հանդիսատեսի կարծիքները, իրենք ավելի հակված են, որ դուք երգեք որ ոճի մեջ, ժողովրդական, թե ավելի սիրային, գուցե։ Հասկացա ձեր հարցը, կիսվում են։ Շատերը ասում են, չէ, ժամանակակից, շատերը ասում են, չէ, ժողովրդական, հայկական, հայրենասիրական, բայց այնպես է լինում, երբ ներկայացնում եմ ժողովրդականը, հայրենասիրական երգը, ասում են, այս է լավը։ Հենց ներկայացնում եմ ժամանակակից, ասում են, չէ, այս է լավը։ Դրա համար ես ուզում եմ այսպես զուգահեռ շարունակեմ։ Իսկ որի մեջ եք ձեզ ավելի հարմար զգում։ Ժողովրդական։ Ժողովրդականի։ Վերջին երգը, որ վերջերս ունեցավ պրեմիերա, որն է։ Հայաստան։ Այդ երգը 2 տարվա պատմություն ունի, 2 տարի առաջ Մանե Հակոբյանը գրել էր այդ երգը եւ մենք պետքա ներկայացնենք, ուղղակի ես չէի կարա այդ թույլ տալ, ես չունեի այդ ուժը, որ կարանայի ներկայացնեի այդ երգը։ Նա մանավանդ պատերազմի հետ կապված, երբ դու երգում ես հաղթանակի մասին, ու պատերազմից ընդամենը 5 օր առաջ ես երգում էի սահմանում մեր տղաների համար, ու ներկայացնում էի այդ երգը, չէի հրապարակել դեռ, ու իրանք այսպես ասած պարում էին, ուրախանում էին, հետո ես իմացա, որ նույն այդ տղերքը պարզապես շատերը չկան, էլ ողջ չեն, ես չէի կարում իմ մեջ ուժ գտնեի, որ կարենայի այդ երգը հրապարակեմ։ Ես հրապարակեցի մայիսի 28-ին այս տարի,
Եվ այդ տեսահոլովակը մենք նկարացինք երկու շաբաթվա մեջ։ Տեսահոլովակը նկարահանեց Արտյոմ Աբովյանը, մոնտաժը արեց ինձ համար շատ սիրելի Էդուարդ Մատենցյանը, եւ ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնեմ նաեւ Արտուր Մանուկյանին, որը որ մեծ մասնակցություն է ունեցել այդ տեսահոլովակի մեջ։ Ես ուժ գտա ինձ մեջ, որպեսի մայիսի 28-ին կարենամ այդ երգը արդեն ներկայացնեմ եւ շատ ուրախ եմ, որ հաջողվել է։ Տեսահոլովակը որտեղ նկարահանեցիք եւ ում ներ միտքը տեսահոլովակի սյուժեի։ Շատ հետաքրքիր պատմություն է դա։ Ես երկու գիշեր չէի քնել տեսահոլովակից առաջ եւ կհավատաք, մինչ այսօր ես տեղյակ չեմ, որտեղ է եղել նկարահանումը, որովհետեւ պարզապես ամբողջ նկարահանման ընթացքում ստոպերի ժամանակ ես ուղղակի քնածեի։ Ես քնածեի, ինձ ասում էին վերկաց երկի։ Ու այդպես ստացեց, որ ես անգամ տեղյակ չեմ, որտեղ էր, բայց հետաքրքիր մի բան, շատերը կարծում են, որ տեսահոլովակի մեջ այդ կային գույնային ինչ-որ խաղեր արհեստական են, ոչ։ Այնտեղ միակ արհեստական բանը դա սակուրայի նման միած ծառ էր։ Միակ արհեստական բանը դա էր։ Մնացած այդ հետաքրքիր, այսպես վարդագույն խոտերը, որը որ կային, դա իսկական մեր Հայաստանն է։ Բայց շատ հետաքրքիր է, թե որտեղ է գտնվում այնուամենայնիվ այդ տեղը, որովհետև ես էլ երբ դիտեցի տեսահոլովակը, ինձ մոտ էլ նման կարծիք առաջացա, որ հնարավոր է գունային ինչ-որ լուծում եք ստացել տեխնիկայի միջոցով։ Ոչ, դա իսկական է, եւ անգամ ես ապացույցի համար իմ համացանցերում ուղղակի ցուցադրեցի հեռախոսով նկարած նկարահանումներ, որոնք կողքից էին նկարվել, եւ մարդիկ տեսան, որ դա իսկական է։ Ես անպայման կճշտեմ, որտեղ է դա գտնվում։ Իսկ թվում էր դուք արդեն հարցրած կլինեիք տեսահոլովակի պրեմիերայից, թե որտեղ ենք նկարել։ Չեմ հարցրել, որովհետեւ այնքան շատ էր ծանրաբեռնվածությունը տեսահոլովակից հետո, որ ուղղակի դրան չհասցրեցի, դրան չհասավ միտքը, բայց այսօր անպայման կհարցնեմ։ Իսկ տեսահոլովակի եւ երգի միտքը ինչ եք կարծում, ըստ ձեզ հասավ հանդիսատեսին։ Ես անգամ համոզված եմ, որ հասա, որովհետև ամենահաջողվածը սա է։ Եթե ես դիտումներով դատեմ, ամենահաջողվածը, այսինքն 3 անգամ շատ դիտում ունի բոլորի մնացած երկրից դա։ Ինչ եք կարծում, գաղտնիքը ինչու՞մն է, խոսքերի մեջ, երաժշտության, թե ոճի։ Առաջին հերթին ես շատ սիրեցի այդ երգը, շատ սիրեցի։ Ես այդ երգի վրա այնքան եմ աշխատել, գործիքավորումը արել է Մանե Հակոբյանի եղբայրը, Էդգար Հակոբյանը, եւ մենք օր ու գիշեր միասին փորձել ենք ստանանք այն ամեն ինչ, ինչ որ ես էի ուզում։ Գործիքավորման մեջ ես մտածում եմ, ասում եմ, այստեղ կարելի է այս գործիքը, ինքը ասում է ճիշտ է, կարանք հավիրենք։ Իսկապես շատ-շատ եմ աշխատել, այսինքն ոչ թե պատվիրել եմ երգը, ինձ տվել են, ոչ, դա մասնակցել եք, համատեղ աշխատանք էր ամեն առումով, տեսահոլովակն էլ նույնպես։ Կարծում եմ պատճառներից մեկն էլ նաև այն է, որ դուք հենց ճիշտ ժամանակին եք հրապարակել մայիսի 28-ին ճիշտ օրը, որովհետև հանրությունը նաև ուներ պահանջ լսելու ոգևորիչ ինչ-որ ժողովրդական երգ, այն էլ Հայաստան անունով։ Համաձայն եմ ձեզ հետ, ճիշտ ժամանակին էր անգամ հենց ինձ համար, որովհետև դա այն պիկվի վիճակն էր, իմ հոգե վիճակն էր, որ ես ուղղակի հասկացա, որ ես կոտրվել եմ, ես կոտրված եմ, եւ հասկացա, ոչ, ինչու պետք է կոտրվեմ, եթե մենք իսկապես ուժեղ ենք, մենք տաղանդավոր ազգ ենք, եւ մենք պետք է ապացուցենք, որ մենք կանք ու մենք կլինենք։ Անուշ ջան, նշեցիք, որ ունեք հայրենասեր հայր, եւ ինձ հետաքրքիր է հայրիկի կարծիքը, մեկնաբանությունը եւ վերաբերմունքը այս երգի եւ տեսահոլովակի հանդեպ։ Իմ հայրիկը իրականում էմոցիաներից չեմ ուզում ասեմ զուրկ մարդ է, ինքը ժպտում է տարին մի անգամ, երբ նոր տարի է, ժպտում է, որ շնորհավոր բոլորի նոր տարի։ Սամանապակ զուսպ էմոցիաներով։ Շատ զուսպ մարդ է, իր գործի վերումով է դա այդպես եղել, բայց երբ ինքը տեսավ, ինքը ազդվեց, եւ ես կյանքիս մեջ առաջին անգամ տեսա, որ իմ հայրիկը ազդվել է։ Այսինքն ես կարեցա անգամ իր էմոցիաները տեսնեմ այդ երկի շնորի։ Իսկ խոսքով արտահայտվեց որևիցե մի բան։ Ապրես, բալես։ Ամենակարևոր խոսքը։ Այո, գնահատականը։ Անուշիկ, դուք երկելուց բացի ասացիք, որ զբաղվում եք նաեւ մոդելային կարիերայով։
Ինչով է դա պայմանավորված եւ որտեղ եք հանդես գալիս? Հետաքրքիրը այն է, որ դա եղավ շատ պատահական 2018 թվականին ինձ առաջարկ եկավ Իսպանիայից, որպեսզի ես ներկայացնեմ Հայաստանը գեղեցկության մրցույթում։ Եվ ես ասացի, ես երկչուհի եմ, ինչպես պետք է դա անեմ։ Այո, ֆոտոմոդել շատ-շատ եմ աշխատել Ռուսաստանում, ինչ որ, բայց դա լրիվ ուրիշ բան է։ Պոդիումով քայլելը լրիվ ուրիշ բան է։ Անգամ ներկայացնել քո երկիրը, ինձ համար դա շատ սենց հեռու բան էր ինձանից, բայց ես համարձակություն ունեցա եւ արեցի դա, ասեմ ավելին, ես բերեցի Հայաստանին առաջին տեղը։ Դա շատ հետաքրքիր է, այո, 2018 թվականին Իսպանիայում կայացավ այդ մրցույթը, որտեղ շատ-շատ-շատ երկրներ էին մասնակցություն ունենում։ Դա ձեր առաջին լուրջ քայլն էր մոդելային ասպարեզում։ Այո, եւ երևի թե վերջին, այսպես ասեմ։ Այսինքն դրանից հետո շարունակել եք որպես ֆոտոմոդել։ Դրանից հետո ընտրեցի երկարվեստը ավելի շուտ, որովհետեւ եկան առաջարկներ, ելի նմանատիպ մրցումներում մասնակցություն ունենալ, անգամ Miss Եվրոպի մասին էր գնում խոսքը, բայց ես ասեցի, մեկ անգամ մասնակցել եմ, հաղթանակ բերել եմ, ինձ այդքան էլ հեգի։ Բայց դա արդեն պիտի ձեզ ոգևորեր, դուք Հայաստանին առաջին տեղ եք բերել, այդքան երկրների մեջ գուցե շարունակեք։ Շատ ոգևորեց, բայց ավելի մոտիկ է ինձ երկարվեստը։ Ես ուրախ եմ, որ հաջողություն ունեցա այդ ասպարեզում, բայց թող սահմանափակվի այդքանով։ Այսինքն, որ լինեն առաջարկներ, թե գուս ֆոտոմոդել լինել, չկապեմ դա ինչ որտեղ երկարվեստի հետ, այսինքն ոչ թե կներկայանան որպես մոդել, ով նկարահանման մեջ մասնակցություն ունեցավ, այլ որպես Անուշ Ավակյան երգչուհին ներկայացրեց որևէ բրենդի հագուստ, հա, երևի կամ ինչ որ աքսեսուար, հա, ավելի շատ շեշտադրությունը ես դնում եմ իմ երկարվեստի վրա։ Դե ինչ 21 TV-ի եթերում շարունակվում է Օրդ բարի արավոտյան ծրագիրը, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօրվա մեր հյուրը գեղեցկուհի, երգչուհի եւ ֆոտոմոդել Անուշ Ավակյանն է, ով իր ժպիտով եւ բարի էմոցիաներով լցնում է մեր տաղավարը։ Կարող եմ ասել նույնը ձեր մասին։ Իդեպ Անուշը ինչ հյուրընկալվել է մեզ, գովում է մեր գեղեցիկ տաղավարը, մեզ, ինձ, Արսենին, մեր ժպիտները։ Ոչ չեք պատկերացնի, ինչ դրական էներգիա է գալի այստեղից, դա պարզապես չեմ կարա ես փոխանցեմ, բայց իսկապես ապրեք դուք, որ ամեն օր մարդկանց տալիս եք այդ էներգիան, թեկուզ հեռուստացույցով դուք փորձում եք մարդկանց օրը, քանի որ ասում են օրվա սկզբից կախված է ամբողջ օրը, ձեր շնորհիվ մարդիկ ժպտում են։ Ինչևէ, եթե ուզում եք ստանալ այս դրական էներգետիկան, համեցեք մեր տաղավար, ես եւ Արսենը տաք սուրճով բոլորից սիրով սպասում ենք։ Բայց ամեն դեպքում կարծում եմ մենք կարողանում ենք ինչ որ չափով թեկուզ էկրանից այն կողմ էլ փոխանցել, որովհետեւ հեռուստադիտողները եթե նայում են, ուրեմն իրենք էլ ստանում են ոչ այնքան, ինչքան հիմա մենք տաղավարում կենթանի վիճակով, բայց որոշ չափով։ Համաձայնեմ ձեզ։ Անուշ, ում հետ է մտերիմ Անուշը ընտանիքում, մայրիկի, քույրիկի թե հայրիկի։ Մենք այնքան մոտիկ ենք բոլորս միասին, որ ես միշտ ասել եմ, իմ բախտս այնպես է բերել, որ ես ծնվել եմ մի մարդկանց հետ, ում հետ անգամ եթե կապ չունենայի արյունակցական, ես իրանց հետ կընկերանայի սովորական կյանքում, այդպես է ստացվել։ Քանի որ մենք ոնց որ կոլեգաներ ենք ավելի շատ, մայրիկս երգչուհի, քույրիկս երգչուհի, հայրիկս այն ժամանակ փորձում էր աներ ամեն ինչ մեզ համար, երգի հետ կապ չունի ընդհանրապես, բայց այն որ սենց համախմբված ենք եղել, ես իմ մանկությունս հիշում եմ, որ ես դպրոցից գնում էի համերգի ու ես իմ ընտանիքի հետ միասին էի, չեմ կարա առանձնացնեմ ոչ ոքի, բայց երևի թե ինչ որտեղ բնականաբար մայրիկը, որովհետև ինքը ինձ սովորացրել է երգել այն ժամանակ, ինքը ինձ շատ-շատ բան է տվել այդ առումով, երևի թե այդ առումով, այո, կարող եմ ասել։ Մայրիկը Հայաստանում ձեզ հետ է։ Այո, մենք ամբողջ ընտանիքով տեղափոխվել ենք Հայաստան։ Հիմնական արդեն հաստատվել եք այստեղ եւ միտք չունեք վերադառնալ։ Ավարտեցի կոնսերվատորիան, մեկ ամնացի, իդեպ լիքը-լիքը ողջոններ Ռայսա Գրանտովնա Մկրտչյանին, ում հետ ես շատ-շատ մտերիմ եմ, ով իմ դասատուն է,
եղել կոնսերվատորիայում, ում ես շատ սիրում եմ։ Անուշ ջան, ես եւ Լիան մեր աշխատակազմի հետ միասին ամեն անգամ պատրաստում ենք մի շատ հետաքրքիր ժողովրդական ասացվածք, ներկայացնում ենք դա մեր հյուրին եւ հետաքրքիր է թե մեր հյուրը ինչպես է մեկնաբանելու այդ ասացվածքը։ Եվ ասեմ, որ սա միակ բաժին է, որը որ չի մոնտաժվում։ Ինչպես որ մեկնաբանում եք, այդպես էլ եթեր է գնալու։ Եվ ձեր պատասխանից հետո արդեն մենք տեսնելու ենք թե մարդիկ ինչպես են պատասխանել սոցիալական հարցումների արդյունքում։ Իմ համար դա շատ բարդ է լինելու, բայց հետաքրքիր, քանի որ իմ դպրոցական կրթությունս ռուսական է, փորձեմ, ես կարծում եմ հետաքրքիր։ Ինչով կկարողանանք կօգնենք։ Այո։ Իսկ դու ասա, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Ես էլ եմ պատրաստ։ Միևնույնն է, ես չեմ պատասխանում, բայց պատրաստ եմ լսել։ Այո, կարող ես դու էլ քո տարբերակը ասել, ինչու ոչ։ Ասենք։ Ուշադիր, ամեն շուն իր դրանն է հաճում։ Էսի ինչ շատ են ասում ունը, բայց չեմ հասկանում ինչ իմաստով։ Ամեն շուն իր դրանն է հաճում։ Ամեն շուն իր դրանն է հաճում։ Բարդ է, ես մտածում էի, որ բարդ կլինի, հիմա համոզվեցի դրանում։ Կարող եք ձեր տարբերակը ասել, այլ ոչ թե փնտրել ճիշտ տարբերակը։ Երևի ինչ որտեղ այսպես կմեկնաբանեմ։ Մարդու հետ կարա մետի համեմ։ Իսկ իհարկե փոխաբերական իմաստով է այստեղ օգտագործվում։ Մենք հենց մեր մոտիկների, մեր հարազատների հետ ենք կարում ցույց տանք մեր իսկական էմոցիաները։ Շատ հետաքրքիր է։ Ինչ են տնեցիք այդպես ասում։ Հա, երևի Անուշայո ճիշտ է ասում։ Ես հասկացա իմ տանեցիներ ինչու են դա ասում, որովհետև երբ ես մտնում եմ տուն, ես այնտեղ ուրիշ Լիա եմ, իրական Լիա, ով չի փորձում իրեն դրսևորել գործնական տեսանկյունից, ընկերուհի տեսանկյունից, եւ ես ուղղակի հայո։ Սուցեք տալի դուք հասկանալու։ Շատ-շատ հետաքրքիր պատասխաններ են։ Մի փոքր ուրիշ ձև հասկացա, դա շունը ասոցացնում եմ հավատարմության հետ։ Հավատարիմ կենթանի է, չէ՞, եւ այն շունը, որտեղ որ բնակվում է, իր պարտականությունն է համարում պահպանել ու պաշտպանել այդ տունը։ Այսինքն ամեն շուն, ամեն հավատարիմ անհատ իր ընտանիքի, իր տան պաշտպանը, իր տանն է հաճում պաշտպանում։ Շատ խոր է մեկնաբանություն տվեց Լիան, որ իմ մտքով իսկապես չէր անցել, բայց շատ հետաքրքիր էր հավատարմության տեսանկյունից։ Պաշտպանում է իր տունը հաճալով։ Դրա համար են ինձ ասում էլի տանեցիները, ես շատ հավատարիմ զավակ եմ ընտանիքի ու շատ եմ հաճում տանը։ Այնուամենայնիվ դրական իմաստով ես դու վերագրել քեզ։ Միանշանակ, բայց ինձ հետաքրքիր է նաև թե ինչպիսի մեկնաբանություններ են տալիս այս ասացվածքին մեր պատահական հայրենակից անցորդները, այնպես որ սիրով բոլորիդ համար փոքրիկ ռեպորտաժ։ Չէի ասի ամեն շուն իր դրանն է հաճում, բայց շատ դռների մոտ էլ հաճում է։ Ամեն շուն իր տունն է, էլի փորձում պաշտպանի։ Հա, այսինքն ամեն մեկին իր տունն է հարազատ։ Ամեն շուն հավատարիմ է իր տիրոջ։ Որ մեկին շունը դնես, դրան մոտ հաճելու է։ Նու ամեն մարդ իր տան մեջ է, իր թագավորը զգում, կարող է ինքը տնից դուրս գա կամ երկրից դուրս գա ու ոչինչի։ Հա, ամեն շուն իր դեր, դե որտեղ որ հաց ա ուտում, ընդեղ իրան զորը ազգում, ընդեղ էլ հաճում ա։ Միչայլոց մեկնաբանությունները ճիշտ ա, դուք սպասում եք ամենատարբեր փիլիսոփայություն են դրանք իրանց մեջ պարունակում։ Եվ բնականաբար այդպես է, ամեն մարդ իր դրան կենթանից վերցրած օրինակա, որ խոսում են նաև մարդու մասին։ Դե շունը, եթե նորմալ շուն ա, իր անտիրոջ դրանը պետք է հաճա, թափառական շներն են ուրիշ ամենտեղ հաճում։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, մենք լսեցինք մեր պատահական անցորդների մեկնաբանությունները, որտեղ կային եւ ճիշտ եւ մոտ պատասխաններ եւ բավականին հեռու պատասխաններ, բայց մենք կարեւոր հասկացանք, թե որն է բուն իմաստային մեկնաբանությունը։ Եվ հիմա խոսելով Անուշ ջան ձեր պլաններից, ինչ պլաններ ունեք դուք եւ ինչ նորություններ եք պատրաստվում ներկայացնել ձեր հանդիսատեսի դատին։ Ես շարունակում եմ համագործակցել Հայ-ամերիկյան Global Arts ընկերության հետ, պրոդյուսերական ընկերության հետ։ Եվ մենք պատրաստում ենք ալբոմ։ Ալբոմը բաղկացած է 9 երգից։ Այդտեղ ինչքան որ կան իմ համար գրված երգեր, նաև կան հին երգեր, որոնք ներկայացված են նորովի
Անհամբեր ինքս սպասում եմ այդ ալբոմին։ Հին ձեր երկերից, թե ուղակի հին հայտնի երկեր։ Հին հայտնի ժողովրդական երկեր։ Այո, նորովի ներկայացրած, այսպես ասած։ Բայց մինչ ալբոմը դուրս գալը, ես անպայման կունենամ պրեմիերաներ այս 3 ամսվա ընթացքում, կներկայացնեմ 2 երգ։ Այսինքն 3 ամսվա ընթացքում 2 տեսահոլովակ կհասցնեք։ Իսկ ո՞ւմ արդեն պրոցեսի մեջ է, դրա համար վստահ ասում է։ Մեկը կարող եմ անվանել տեսահոլովակ, մյուսը ավելի շատ կներկայացնեմ երգը։ Երգը աուդիո տարբերակով, վիդեո տարբերակով, բայց ոչ ինչ որ այդքան պրոֆեսիոնալ նկարված։ Ալբոմը, այսինքն, թողարկվելու է 2022 թվականին։ Այո, այո։ Ոճը կրկին ժողովրդական է լինելու։ Բազմաթիվ ոճեր են լինելու այդ ալբոմի մեջ, այո, էլի իրար հետ կապ չունեցող երգեր են լինելու։ Իսկ դու այդ այն կատարումներ կլինեն։ Պլաններում կան։ Եվ մտածում եմ այս պահին այդ հարցի շուրջ, շատ ճիշտ հարց տվեցի։ Կարող ենք միասին քննարկել, թե ում հետ գեղեցիկ եւ համահունչ դուետ կստացվի։ Անուշը ում հետ կարող է երգել։ Ում հետ կուզենայի։ Որ եւ արտաքնապես համահունչ լինի եւ ձայնային եւ էմոցիոնալ տեսանկյունից։ Դա գործի մեջ պետք է հասկանաս, շատ բարդ բան է դա։ Մենք կմտածենք եւ տարբերակներ կառաջարկենք, գուցե շատ հարմար տարբերակ լինի։ Եվ դուք երկուսով կրկին համենակ մեզ մոտ տաղավար։ Արդեն նորություններով, արդեն նոր տեսահոլովակներով, եթե միջև այս 3 ամսվա ընթացքում 2 տեսահոլովակ դուք կհրապարակեք, ես պատկերացնում եմ, թե ինչ կկատարվի արդեն հաջորդ տարի։ Այո, ինչպիսի երազանք ունես դու, որը որդեղ չի իրականացվել, բայց դու վստահ ես, որ դա կլինի եւ աշխատում ես դրա իրականացման համար։ Երազանք, ավելի շատ նպատակ, եւ ես կամաց-կամաց այդ նպատակին հասնում եմ։ Կարող ենք իմանալ որն է։ Գիտեք, իմ համար սահման չունի այդ նպատակը։ Ես համարում եմ, եթե դու եկել ես լուս աշխարհ, դու եկել ես որևէ տաղանդով, թե դու բժիշկ ես, թե դու երգչուհի ես, թե դու դասատու ես, դու պետք է այդ ուղիով հասնես ամենամեծ բարձունքի, որովհետև մենք մի անգամ ենք ապրում, եւ իմ նպատակս այդ հետքը թողնելն է, որ անգամ, չգիտեմ, տասնյակ տարիներ հետո, որ ես հասկանամ, ես որևէ բան եմ արել այս աշխարհում, որ իմ ուղիով գնալուց ես կարեցել եմ հասնեմ այդ կետին, իսկ այդ կետը չկա։ Այո, այո, իսկ այդ կետը չկա։ Այսինքն, եթե ես հասնեմ իմ երկրի սահմաններում, դա ես կմտածեմ երկրից դուրս, երկրից դուրս հասնեմ, էլի որևէ բան կմտածեմ, անընդհատ գնաս առաջ, քո ուղիով գնաս առաջ։ Այսինքն, դուք հավատում եք, որ մարդիկ, յուրաքանչյուրը ունի մի միսիա, այո, եւ յուրաքանչյուրը պետք է քայլի պարտադիր այդ ճանապարհով, ինչ որ հետքեր թողնելու։ Կարծում եմ, դա նաեւ ձեր հայրիկից է գալիս։ Կարող է կոմիսիան ո՞րն է։ Որ դու ամենաառավոտ գաս եւ Լիայի հետ վարես բարի լույս։ Դա այդ իմ գերագույն գլխավոր միսիային հասնելու ճանապարհն է։ Դու հասել ես։ Հիմա ուր է տանում այդ միսիան։ Շատ դժվար պատասխանել ակնկալում քո հարցը, եւ ես այդ հարցին չեմ պատասխանի եթերով, որովհետեւ դա անակնկալ է եւ փակագծեր չեմ ծածում եւ դեռ չենք ծածում։ Այո, շատ լավ է։ Անուշ, ով ես դու էկրաններից դուրս, բեմից այն կողմ, հասարակությունից հեռու, քո սենյակում, 4 պատերի մեջ, ով ես դու, ինչպիսին ես դու։ Ես այնքան տարբեր եմ, քանի որ ես համաստեղությամբ երկվորյակ եմ, ես միշտ տարբեր եմ, այո։ Ուրախատխուրը, ջղայնահանգիստը։ Բայց իմ տարբերությունը լավ ու վատի մեջ չի, ես ուղակի իմ տրամադրությունը շուշուտ կարող է փոխվել, բայց այդ ինչ որտեղ լավ է, նաև ինձ օգնում է, որ ես կարող եմ շփվեմ տարբեր մարդկանց հետ, տարբեր բնավորության մարդկանց հետ, դա ինձ օգնում է։ Զգայուն ես։ Շատ զգայուն եմ, այս վերջերս շատ-շատ զգայուն եմ, ու հետաքրքիր է, որ չեմ ուզում այդպեսի բաներ ասեմ, բայց տարիքի հետ իմ մոտ այդ զգայուն վիճակը զգայունությունը խոցելի է դարձնում։ Խոցելի է դարձել, որ ես այսպես մի տեսակ շատ ծանր եմ ամեն ինչ տանում, այն ժամանակ այդպես չէ։ Հասկացա, այսինքն հնարավոր է, որ ինչ-որ հայացքից, խոսքից կամ վերաբերմունքից դու նեղվես։ Չէ, մարդկանց չէ, ես կարամ իրավիճակի, մարդիկ ինչ չեն կարա ինձ վրա ազդեցություն տալ, ու բոլորի մոտիկները գիտեն, ընկերները գիտեն, միակ բանը, որը որ
կարա ինձ վրա ազդեցություն տա մարդու առումով, դա ընտանիքի անդամներից մեկն է, ուրիշ ոչ մեկից ես կյանքում ոչ կնեղանամ, ոչ կնեղվեմ, պարզապես համարում եմ այդպես պետք է լինի։ Այսինքն ազդվում եք հիմնականում երևույթներից և իրավիճակներից, որոնք դուք չեք կարող ղեկավարել։ Այո, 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 լավ, իսկ ինչպես կբնութագրես սերը։ Սերը դա հրաշալի զգացողություն է, առանց որի կյանքը կարծում եմ իմաստ չունի, եւ սերը պետք է զգաս անպայման, չի ինչ որ տղա աղջիկ հարաբերություն։ Ամենուր եք։ Այո։ Սերը աշխատանքի, երկարվեստի, հարաբերությունների, հարազատների, ընկերների, ամեն ինչի մեջ այնքան դրական բան կարելի է գտնել այս կյանքի մեջ, եւ հենց այդ սիրո շնորհիվ, եթե դու փորձես սիրես դիմացինին, անգամ ամենավատ մարդը ինքը կարա ցույց տա իր լավ կողմերը։ Դու ամենավատ մարդու մեջ կարող ես գտնել դրական կողմեր եւ սիրել դրանք, որովհետեւ չկա մարդ, որ ուղղակի կառուցված լինի միայն պոզիտիվ հատկանիշներ։ Միանշանակ սերը ամեն ուր է, սերը ամեն ինչում է, եւ պարտադիր չէ սպասել հակառակ սերի գոյությանը, որ սիրեք, ուղղակի կարելի է սիրել ամեն ինչ, ինչ որ կամ ես շրջակայքում, ինչ որ մեզ շրջապատում է, կլինի մարդը, կարելի է սիրել աշխատանքը, որ դու զբաղվում ես, այո, եղանակը, բնությունը, եւ ամենակարևորը պետք է կարողանա սիրել քեզ, որովհետեւ եթե ինքդ քեզ սիրել չիմանաս, երբեք դիմացինին չես կարող սիրել եւ գնահատել։ Եվ չես կարող պահանջել նաեւ, որ քեզ սիրեն։ Այսպիսի գեղեցիկ սիրայի նոտայի վրա ուզում եմ ասել, որ մեր հետաքրքիր եւ ովանդակալից հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Շնորհակալություն ենք հայտնում Անուշ, որ քո գեղեցկությամբ եւ քո տաղանդով դու լցրեցիր մեր այսօրվա եթերը, եւ համոզված եմ, որ հեռուստադիտողները սպասելու են, թե ինչպիսի նորություններ ես դու ներկայացնելու, եւ մենք նույնպես սպասելու ենք եւ ուրախ կլինենք ելի հյուրընկալել քեզ։ Ես էլ անչափ շնորհակալ եմ ձեզ, որ դրական էմոցիա տվեցիք ինձ, բոլոր մեր հեռուստադիտողներին, անչափ շնորհակալ եմ ձեզ։ Ես նույնպես շնորհակալություն, շատ ուրախ ենք, որ այսօր մեր հյուրն էիք, կրկին համեցեք նորություններով, լավ նորություններով, եւ այս սերը, որը որ փոխանցում են ձեզ, վերցրեք, պահեք, որ հետո բերեք, տեսնեմ ինչքան է մեծացել այս սերը։ Սիրով, սիրով։ Շնորհակալություն, որ դուք էլ մեզ հետ էիք այս րոպեների ընթացքում, ձեզ բոլորիդ լավ աշխատանքային օրվա շարունակություն, եւ մենք կհանդիպենք վաղը 10:00-ին 21 TV-ի եթերում կրկին Արսենի հետ։ Նա չի փոխվում։ Շատ սիրեք իրար, շատ սիրեք, ինչպես ես եմ սիրում Լիային եւ Լիան է գժվում ինձ համար, այդքան շատ սիրեք իրար, որովհետեւ սերը միայն կկարողանա փրկել աշխարհը եւ Լիային։ Ոյ։ Հաջողություն, բոլորիդ կհանդիպենք վաղը։ Հաջողություն։ MK Group-ը առաջարկում է բարձրաճաշակ եւ նորավոճ կահույք ներկրված Մալազիայից, Ռուսաստանից, Բելարուսից, ինչպես նաեւ արտադրվում է Հայաստանում։ Մալաձախը մեծածախի գնով։ Մանրամասների համար այցելեք Խորենացի 112 կամ զանգահարեք 098 000 306 հեռախոսահամարով։